Ելքի երթի մասին, ապա այստեղ ելքի նախաձեռնությունը հասկանալի է, առաջին հարցին իհարկե հասարակական դժգոհություն արտահայտելու իմաստով, քաղաքական ուժը պիտի լինի այդ դժգոհություն արտահայտողներից մեկը, եթե կա, եւ հատկապես եթե ընդդիմություն է։ Մյուս կողմից ելքը ներքին այդ խորհրդարանական զարգացումներում որոշակիորեն դուրս մնաց հիմնական, այսպես ասած, մեյնսթրիմից, փորձեց ինչ որ իրավիճակ օրակարգ թերադրել ԵՏՄ-ի նախաձեռնությամբ, օգտագործել տարկետման այդ խնդիրը, օրենքի նախագիծը եւ այլն, չստացվեց արդյունավետ, եւ հիմա ելքի հերթական փորձն է, դաշինքը պարլամենտ մտնելուց եւ ըստ էության ընդդիմության դաշտում հաղթանակից հետո ունի այդ հաջողությունը զարգացնելու խնդիր, որը առայժմ չի ստացվում։ Կստացվի արդյոք այս փողոցային երթի միջոցով։ Ես կարծում եմ, որ ինքնին սա մեծ հեռանկար չունի, այլ է, եթե իշխանության ներսում տեղի ունեցող պրոցեսները բերեն մի վիճակի, երբ իշխանության այս կամ այն թևը համարի, որ հնարավոր է ելքի հետ ինչ-ինչ առավելապես տվերային գուցե գործակցության գնալ և փորձել ելքի նախաձեռնությունը օգտագործել արդեն իշխանության ներսում իր խնդիրները լուծելու համար, և այս տեսանկյունից այս որոշակի հնարավոր այս ստվերային գործակցության հեռանկարը կարող է բերել նրան, որ փողոցում կունենանք շատ ավելի մեծ թափով շարժ։ Եթե ոչ, մենք տեսնում ենք, որ ընդդիմադիր մնացյալ ուժերը չեն աջակցում երկին, մենք տեսնում ենք, որ գլխավոր ընդդիմությունը Ծառուկյան դաշինքը չի աջակցում երկին, իրավիճակը կարող է փոխվել, երբ եթե Ծառուկյան դաշինքը համարի, որ երկի նախաձեռնությունը իր համար կարող է ինչ-որ բանով օգտակար լինել, հիմա այդպես չի համարում։ Եվ իշխանությունը ընդհանուր համակարգային իմաստով ունի բավական լծակներ եւ ռեսուրսներ երկի նախաձեռնությունը իր համար վտանգավոր չափերի թույլ չտալու համար, եւ առավելովս այդ առնում, որ հասարակությունն էլ զգալիորեն այսպես անվստահություն է տածում արդեն փողոցային որևէ պայքարի վրա, այստեղ ոչ թե ելքի հանդեպ անվստահության խնդիրը ավելի շատ, այլ հենց մեթոդի այդ գործողությունը։ Ինչ վերաբերում է գնաճին եւ իշխանության արձագանքին, ապա այստեղ գնաճը ինչի հետևանքով մենք ունենք գնաճ։ Իշխանությունը փորձում է իր էֆեկտիվությունը բարձրացնել, մսխման վրա ստեղծված մի համակարգ է եղել, որը հիմա ռեսուրսներ չունի։ Արտաքին տնտեսական կոնյուկտուրան շատ վատն է, Ռուսաստանի տնտեսական վիճակը վատն է, որը էական ազդեցություն է ունենում Հայաստանի վրա, պետք է էֆեկտիվությունը բարձրացնել։ Բայց այս համակարգը, քանի որ ձևավորված է եղել ստվերային պայմանավորվածությունների, ոչ շուկայական, ոչ օրինական մեխանիզմների վրա, ցանկացած կետի, եթե փորձում ես ձեռք տալ, որպեսզի ինչ-որ վիճակ փոխվի եւ արդյունավետություն փոխվի, գնաճը դա անմիջական ռեակցիան է, որովհետեւ ինչ-որ մեկը պետք է փոփոխության համար վճարի, ոչ մեկը չի ուզում վճարել, եւ անմիջապես մենք ունենում ենք գնաճ, այսինքն միշտ վճարելու պարտականությունը, այսպես ինքնաբերաբար ընկնում է հասարակության վրա։ Իշխանությունը հիմա փորձում է լուծել այս խնդիրը, Սերժ Սարգսյանի խորհրդակցությունը նաեւ այս խնդրի լուծման նպատակ ուներ, հասկանալ, թե ի վերջո հիմա կարող ենք արդյոք գտնել ռեսուրս, որ հասարակության բեռից մի քիչը վերցնենք, այսպես ասած, մեզ վրա, բայց կարծում եմ ընդհանուր առմամբ այս խնդիրը անլուծելի է լինելու Հայաստանի համար, քանի դեռ չի ձևավորվել այնպիսի էֆեկտիվ համակարգ, որը իր իզոլու կլինի, այսպես ինչ որ բան վերցնել իր վրա բնակչության բեռից։